Մենք հիմա գտնվում ենք Արմավիրի մարզի Տարոնիկ համայնքում, որտեղ հավաքվել են գյուղի հարյուրավոր բնակիչներ, մեծով, փոքրով, լսում ենք ձեզ Տերան ազգանունը կասեք։ Գրիգորյան Հրան։ Դուք գյուղի բնակիչ եք բնականաբար։ Ծնվել եմ ես գյուղում։ Ահա։ 72 տարի ապրում եմ ես գյուղում։ Արդեն մոտավորապես 6 տարի է, որ ես ճանապարհի հարցով ամբողջ գյուղով բողոքում ենք, ոչ մի լուծում չկա։ Գյուղի գլխավոր ճանապարհի մասին է խոսքը։ Այո, ես հատվածն ընդհանրապես սարքելու մոտավորապես 1 կիլոմետր ճանապարհ չի սարքելի, բայց այս 6 տարում այս ճանապարհը 1 կիլոմետր չի սարքել։ Իսկ խոստումներ բան եղել են։ Եղել են բազմաթիվ խոստումներ, բազմաթիվ, բայց ոչ մի լուծում չկա։ Փող առաջանալ մնացած ճամփենել Դե նկարել։ այս այդ կիլոմետր հատվածի մասին, Ռուբոջան, Ոսկանի խաչմերուկից մինչև Լսում ենք ձեզ։ Անցած տարի մենք դիմել ենք մեր վարչական կազմին, Հա, վարչական ղեկավարին, ինքը մեզ քարտեզ ցույց տվեց, որ այս ճանապարհը պետք է սարքել։ Ու այս տարի էլ ասում են չկա նախագծի մեջ ճանապարհը։ Ինչու հիմա չի սարքել։ Ավառացան անգամ։ Ու ես այն հատվածն է, որտեղով որ աշխատում է համայնքային տրանսպորտը։ Համայնքային տրանսպորտը Էշմիածին քաղաքից սկսած սպասարկում է 4 գյուղ, այս մեր գյուղը վերջի գյուղն է, ու սենց անմխիթար վիճակ, պոլիգոնի ճամփա։ Պոլիգոնի ճամփը լավ է։ Արդեն ոտով էլ սկի պետալ չի լինում, մարդիկ բնակիչները մտածում են, որ իրանց երեխեքին տանեն կողքի գյուղի համայնք մանգապարտեզ կամ դպրոց, մանգապարտեզ, որտեղ մանգապարտեզի տարիքի երեխեքին են ավտոյով տանում բերում, բայց քանի որ կողքի գյուղը ուրիշ խոշորացված համայնքի մեջ է, այնտեղ էլ իրավունք ունեն երեխեքին չընդունելի չեն ընդունում։ Այսինքն մի հատ խայտարակ վիճակ մնացածը նկարելով։ Բայց մենք ունենք մանկապարտեզ, սարքել են, շատ գոհ ենք, շնորհակալ ենք, բայց այդ մանկապարտեզ եթալ գալու համար այս վիճակն է։ Դարձի մանկապարտեզը Դե կապ չունի, մեր ամեն ինչը դրա հետ է, մանկապարտեզն են մեր մարզպետին ես սիրով կուզեի հրավիրեի ստեղ, իր թորների հետ եւ Կիրզովի մեր մարզպետին չնայած չենք կարողանում, բայց սիրով ուզում եմ հրավիրեմ մեր գյուղ, իր թորների հետ, դպրոցի ժամին Կիրզովի սապոկներով թող բերի այստեղով մի հատ տանի դպրոց։ Ուրիշ բան չենք ուզում։ Մեր ճանապարհն է, մեզ պետք մեկ էլ գերեզմանների փողոցը, որ մենք մեր հանգուցյալին չենք կարող տանենք թաղենք։ Հեսա ցույց կտար կնկարեք։ Գագոջան, իսկի տաքսի, ասում ես տաքսում Էշմիածնից եթե տաքս ես նստում, յուղ չի գալ այդ տաքսը։ Ասում ես տարօրինակ չեն գալ։ Որովհետև ճամփել ես խան տարածան համար ոչ Իսկ խոսալցման աշխատանքներ մասնավոր բան չի արվում սեզոնային։ Մասնավոր խոսալցում ասֆալտային ձևով չէ։ Հող, աբաս։ Հող են բերելիս է անձրևից ջրից, այս նորից այս փոսերը առաջացել։ Տոհաջան, ես ուրիշ բան չեմ ասում, հետո գնացեք շարունակենք տեսակ այս ճանապարհի վիճակը դու նայեք։ Այս սարքը մեր գերեզմանոցի փողոցն է, երբ Դե պատկերացրու գերեզմանը ման համարում բերել։ Էսի մեր գերեզմանոցի փողոցն է։ Հայ, խնդրեմ։ Էսի մեր գերեզմանոցի փողոցն է։ Էսի մեր կենտրոնական ճանապարհն է, որ Այսօր 4 ժամանակ փոշի անհնար ասում։ դրանա փոս է, դրանա փոս։ Փոս է, այո։ Ավելի անտանելի վիճակ։ Ավելի անտանելի, ավելի վատ վիճակ։ Ձեր որ խոշորացված համայնքի մեջ է մտնում Տարոնիկը։ Մեծամորի։ Գնանք դարձանք մեծամորից, հեշտացեցեք։ Գնանք ասեմ մեծամորից։ Անկեղծ եմ ասում լուր։ 100 տարի Արվեստի համայնքի ժողովուրդ Առատաշենը։ Առատաշենը այդ գյուղի մասին խոսքը դա իդեալական է։ Չէ, որ համայնքի մեջ է։ Արաքս։ Այն կոմա գնացել ասինքն։ Այնտե մասին խոսքը նախանցում ենք այդ գյուղն ենք ելնելը որ ցած։ Մարդիկ երեխեքը դպրոց գնալու համար ո՞ց պետք է։ Ինձ առավոտ երեխեք դասեն է թափ։
Այս ջրերի միջով ոնց են դա։ Ուրիշ բան չեմ ասում, այս ջրի միջով երեխեն դպրոց պետք է։ Կամ այդ մանկապարտեզ տանելու համար այդ երեխուն ծնողը պիտի բռնի ձեռից տանի, ավտո չունի, ոտով պիտի տանի, ոնց տանի ջրի միջով, դասան։ Փոշին բա, հələ անձրև բա, հələ լավ բա, փոշին։ Բաբի, ես երեխեն ոնց է թա դպրոց, առավոտ, այս ջրերի միջով ոնց է թա։ Սարքել են մանկապարտեզ ապրեն, շնորհակալ ենք, բայց ո՞նց է տանք մանկապարտեզ։ Ո՞նց օգտվենք։ Կենտրոնականն է, Նայք, Ույկը հարկ եմ ուսում։ նայք ինչ է, Սարկում են ուսում։ Իսանով, վենոնով։ Սենց անալով գնում է։ Ջարդվում է, եղբայր ջան, ջարդվում է։ Ես ասում եմ զիլ մեքենան կամ կամազ մեքենան։ Ստեղ 20 օր քշելու դեպքում ռեսոները շարքից դուրս է գալու։ Բա որ մնաց այդ Ժիգուլի մեքենաները։ Ավտոբուսին պահանա, ես եմ կացի ավտոբուս։ Իրեք հացը Ոնց եք այս ճանապարհով երթևեկում։ Երևի ես մի կիլոմետրը մի 10 րոպե անցնում եք, չէ։ Առաջ անցյալ տարի գծել էին 5 րոպեում անցնում էին, 4 րոպե, ժամ դաժե առաջ էին։ Կամի դվայնո Կրկնակի ուշացում եք։ ռեսորը ջարդվել եք մի շաբաթ առաջ, մեխանիկն ասում է կամով ոնց ոնց որ ձվի աչ են տալի։ Հա, հենց ճիշտ է։ Վատնում ահավոր, այդ հալով վիճակը վատնում է, չէ, ես մի կիլոմետր հատվածն է, ինչ եմ ասում։ Կենտրոնական ախր է, քաղաք կապող, յուղերը կապող, գլավը կենտրոնական Ոնց տարի եկան ստեղ։ Ահա։ Հետո մեր մարզպետը համայնքապետն է։ Ստե բերին դուք կամազ մեզ խոստովեցին, որ մարտ ամսից սկսվում է ճանապարհաշինություն 100%. Եղեք ջան, բանի մեջ է։ Պլանային է։ Ընթացքի մեջ է սարքվելու։ Դե մենք էլ ասենք լավ, դե բերեք լուծում տվեց, մի որոշ կար ժամանակով լուծում տվեցին, շիպին բան լեցեցին։ Մենք էլ ուրախացել ենք, ասենք է շիպինով յոլակետան խոշենք ուտենք, ոչ ես մարտ ամսին մեր ասֆալտը կլինի։ Եկավ ժամանակը ասին, էսի համայնքինը չի։ Դեպարտամենտի գործն է։ Հիմա քննում ենք, աղաչում ենք դեպարտամենտին։ Բերեք այս հարցին լուծում տվեք, ձեր ցավը տանեմ։ Այս ճանապարհը մեր հացն ու ջուրն է։ Մեր ամեն ինչը կապված է ճամփի հետ։ Ուրիշ սև չկա։ Εμείς խնդրում ենք եւ աղաչում ենք։ Չէ, ուրիշ միջոցներ կդիմենք։ Գելնենք ճամփալ, փակենք, այդանք կառավարության շենքի դեմել, միջը վերջ պետք է ինքը պայքարենք, ես բերեն սարքեն։ Խնդրում աղաչում ենք։ Ինչ որ անց չենք թիրախավորում։ Մենք խնդրում ենք պարտավորեք, բերեք, ես մեր ճանապարհը սարքենք։ Էս էլ Հայաստանի Հանրապետությունն է։ Արմավիրի մարզի գյուղտարունիկը Հայաստանի Հանրապետության մի մասն է։ Քարտեզի մեջ կա։ Բերեք սարքենք։ Հա, հիմա հանածը խնդրում ենք մցրեք։ Հանածը դու։ Ուզում եք միանալ Հայաստանի Հանրապետության ճանապարհին։ Որպես համայնք գոյություն։ Հանածը դուրս է։ Նա ծվեի աչենք այ, հա։ Ծվերի դերն է սինքե։ Ծվեի աչենք, հա։ Էստա ավտոմորդը փակ։ Ասա։ Հա, նաև ապերախ չգտնվենք, երկատել որոտման բան են տվել, արտիզան են տակել, գյուղին ինչ-որ որոտման ջուրներ ինչ-որտեղ մոտակարելն են, որպես ես չեմ ուզում էլ ապերախ գտնվենք, շնորհակալ ենք, այդ լավ բաների համար շնորհակալ ենք, բայց ուզում ենք սրա համար է շնորհակալ ենք։ Ո՞վ ենք, այդ աշխատանքները մենք գնահատում ենք, մենք ուզում ենք, որ ես էլ սարքեն, հավատալ։ Սարքը մեզի մարդը զգանք, ես ինչ էսի ճամփա է, ռեզինի սապոկներով ենք ման գալիս, ուր են ընկերս։ Գնաց ռեզինի սապոկ հակավ եկա։ Ցավտանը առավոտ Ոშին,
դպրոցի օրը առավոտ հայրեխեքը Այ այս տունը արիամ, այս որ չորան արի այս տունը, կամ այն տունը, որտեն էստի այսքան փոշի հացի վրա։ Հացի վրան այսքան փոշի արտել։ Մի խոսքով ուզում ենք մենք միանանք տարոնիկ համայնքով Հայաստանի Հանրապետությանը։ Խնդրում ենք այս ընկերքեն Հայաստանի Հանրապետության մեջ։ Էսի դուրս անել են։ Առատաշենից են առևտուր անում, այսքան տեղամա չեն գալի մեր գյուղի խանութներից առևտուր անում։ Այն դեղը բնակիչները չէ։ Այն կողմ են գնում դեպի։ Հա, դեպի այն կողմ։ Բոլորը գնում են առատաշենից են առևտուր անում, քանի որ այսքան տեղը չեն, այդքան ճանապարհ չկա, իրանց մեքենաները ջարդում են։ Հետ ջարդելը միան։ Բա փոշի։ Այդքան հարկում եք տարիներ 300,000 իսկ փող են տալի։ Հարկ եմ այդքան։ Միանշանակ իրավունք ունի պահանջելու, որ մի քիչ գոյնե բարեկարգեք իսկ կենտրոնականը համարվում։ Երկրորդականը մենք ասենք հա համայնքից համայնք միացնող ճանապարհը ու սենց։ Այդ ո՞նց է ուրիշ համայնքներում երկրորդական, երրորդական փողոցներում են ասֆալտ անում։ Ուրիշ համայնքներ արդեն փողոցները ասֆալտ են անում, փողոցները։ Գյուղը ժամանակին միացնել պետամորը, այս գյուղը մի սալտակ Ama teyzeyle sen birinizi bağırmayın. Niye tırnakı bize herkese mi çanapar yağmur? Katak az durça esi. Biz harca biti bulsun. Մենք էլ չի որ չեն ասում չեն կանի, ասում են կանենք, սպասեք կանենք։ Այնքան։ Մարդիկ չեն ասում չեն կանի։ Էսի ոնց որ գցած է հետին պլան էլի ցավատան։ Մեր ժողովուրդը միշտ էլ մեր գյուղի ժողովուրդը ոչ բողոքել է, ոչ պահանջել է։ Այս գյուղի ժողովուրդը ակուրատնի ժողովուրդ է։ Բայց հասել է այն տեղը, որ արդեն այդ պահանջը կա, ախպեր, արդեն ելել են էսի սաղից տո գրպանին, տո մեր հացն ու ջուրը, ամեն ինչ էս ճանապարհի հետ է, մեր գյուղապետարանը է սյանա, մեր դպրոցը է սյանա, մեր մանկապարտեզը է սյանա, ամբողջը գյուղին է, ոնց շփել, գյուղերի հետ կապող ճանապարհը, քաղաքի հետ կապող ճանապարհը, էս այստեղ լուսաբանել, այս նկարի թողերը այս։ Հյուսիսային հարավային կորեաներն են սարքել։ Այն կողմը ասֆալտ, մաքուր, այս կողմը բաբշ ասֆալտ չկա։ એને թանգարանի անի խասեր են անել, թե չիմանաք ընդ ես համակի չէ։ Ոչ միայն թանգարանը, բնակիչները մենք տեսնում օգտվում են։ Այդպես մեսօրը ջարդում է։ Ապե նայ, հինես փոսկա, կարաս ավտոն քաշես, յուղը փոխես, նա հայդե։ Բեն ժամայա։ Ֆիլտրով։ Մեր ակումբի հավաքած բանտը Այս փոստն եք ասում։ Չէ։ Ախպերս լնա տկայտից խոր փոսա։ Հա։ Ասֆալտի վերանալ, ինչը դեռ մի քանի տարի առաջ լավ ասֆալտա պատել են, առումներով, վեշով։ Այն թալինի ջուրն է։ Ինչպես ասեք։ Ու խմելու ջուրի միջև որ խմելու ջուրը լինի, այստեղ բերել են երկու հատ դրել են բնակիչները օգտվում են, եթե դա ջրի մասին է խոսքը, բնակիչները լավ էլ գալի օգտվում են, միջև ժամանակավոր ոնց որ բնույթ է կրում էդի։ Ժամանակավոր է, ջուրը արդեն ջուրը, միջև մեր ջուրը քաշել է։ Ու քաշել են ընդհանուր, բայց ինքը խմելու չէ, էլի միջև պետք է մշակեն ինչ-որ քլորով կամ մասնագետները գիտեն։ Ահա, լսում ենք, դուք ինչ կասեք այս ճանապարհների հետ կապված։ Ճանապարհները հենց ինքը տեսնում եք, թե ինչ վիճակում է գտնվում։ Այս ճանապարհն արդյոք երթևեկելի տրանսպորտի համար։ Ոչ։ Ուրեմն պետք է պայքարենք, միջոցներ ձեռնարկենք, որ կարողանան վերանորոգեն այս ճանապարհները լինի երթևեկելի եւ հաճելի
Նորացել համար, ժողովրդի համար։ Դպրոցի երեխեն առավոտ ոնց է գալու դասի։ Այո, ոչ միայն տրանսպորտը։ Վաղը Դպրոց գնալու համար։ Այդ երեխեն ոնց է գալու։ Ոչ միայն կենտրոնական ճանապարհներն են ձև, միշտ գյուղային ճանապարհներն են անգամ քայլել հնարավոր չեն, երեխաները չեն կարողանում։ Ո՞ց տանի մանկապարտեզ։ Եթե ավտո չունի, պիտի ոտով գա, չէ։ Մանկապարտեզ Միշև երբ կարելի է այս վիճակով մնալ, արի խոստումներ են տալի և խոստումները միայն օդի մեջ է մնում, այս ձևով չի լիախել, առաջի տարիքի, որ մենք բողոքում ենք, արդեն 5 տարի և ավելին մենք բողոքում ենք այս ճանապարհների վիճակի համար։ Եթե չլուծվի այս ճանապարհի հարցը, մենք գյուղով ենք կայնելու, փակելու, ասենք տրասան փակելու մի ուրիշ անկարգություն անելու վերջ մինչև կառավարության շեշտ։ Ենթակա ենք այդ ամենը անել, որովհետև այս գյուղի վիճակ չսեց։ Այս գյուղը Հայաստանի Հանրապետության քարտեզից հանածա դուրս։ Չկա այդ վիճակ չկա այդ աջան, այսօր մենք բողոքի այս անձևին է ցեխին։ Մարուսեկը մեզ խոսք տվեց, ասեց Գարունը անպայման անձամբ ինձ Խաչմերուկի վրա, որ այս հարցը կլուծվի։ Մարտ ամիսը արդեն վերջանում է տղա ջան։ Մեր երեխեքը դպրոց չեն կարում այդան։ Նոր հենց նոր թորս ընկավ այդ ջրերի ցեխերի մեջը։ Վերջապես մենք զրկված ենք մարդկային ապրելու կյանքից։ Չի կարելի։ Ինչքան կարելի է մարդկանց խաբել։ Ես 60 տարեկան տղա եմ, մարդ եմ արդեն, այս ճանապարհը հələ չի վերանորոգվել։ Ոչ մի անգամ։ Ամեն տարի բերում են մի երկու ռես հող, զիբի լցում են այս շոշերի վրան, թողում գումարները հավքում են նորից թողում եթում են։ Ինչքան կարելի է այս ձև ապրել։ Մենք էլ ենք գարնան բա փոշին, այդ ամբողջ փոշին մեր երեխեքն են շնչել։ Վերա դպրոցի ճանապարհը։ Նոր ես պիտի թողին բերերից տեղ։ Ընկավ այդ ջրերի մեջ տա։ Դպրոցի ճանապարհը։ Ես եթում եմ դպրոց։ Ոչ միայն ճանապարհների վիճակն է անմխիթար վիճակում, նաև էլեկտրական սյուները, հաղորդալարերը, սյուներ կան, որ արդեն շուր գալու վիճակում են գտնվում, անպայման պետք է, քանի անգամ բողոքել ենք, ասում է պետք է գրավոր ներկայացնել, գրավորել ենք ներկայացնում, միևնույնն է չեն գալիս, ոչ մի օգնություն, ոչ մի փոփոխություն չեն կատարում։ Նույնիսկ ասում անպայման պետք է շուր գա ստորեն, ասում հա պիտի շուր գա, այս շուրը գա անպայման մի երեխայի կամ մի մեքենայի կամ մի տան մի վնաս պետք է տա։ Դրա համար հարկավոր է միջոցներ ձեռնարկել։ Այս գյուղը ամբողջովին անտեսված է։ Քանի տարի պայքարեցինք մի կերպ մանկապարտեզը նեղավ 61 թվականից տեսակ մանկապարտեզը այստեղ կառուցեցին, վերակառուցեցին, իսկ հիմա որ այս ճանապարհների խնդիրը դրված է եղել ժամանակին պահանջել ենք լուծման հարցով, բայց ոչ մի լուծում էլ մինչև հիմա չի կատարել, ոչ մեկն էլ չի հետաքրքրում։ Խնդրում եմ անպայման բարձրացնենք այս ձայնը, որ լսելի լինի կառավարության համար։ Եթե լսում եմ, որ տարոնի կա, ասմապեր մեքենաները չի կարա մտնել, տաքսիները չեն մտնում, խիմեն կդրված ենք ամեն ինչ։ Չեն գալիս, է գյուղը անտեսված։ Ընդհանրապես հենց մի զանգենք սկորի, ասենք մարդա վատաց է, մահամերձ վիճակում է, եթե տարոնի կա չենք մտնել։ Այո, Վասիլկով հանում ենք դուրսը, տենց էլ ա եղել, այնպես չի որ չի եղել։
ու այս ճամփեն է թմա կենտրոն ուղիղ էջ միացին 7 կիլոմետր հետո մտնում Տաքսիներն էլ չեն գալի։ չեն գալի տաքսիները ընդհանրապես 1500 դրամից մախվել 5000 դրամից տալոնի չեմ քշի